Զարմանալու ալու ոչինչ չկա։ Եթե ոմը ոչնչությունը նստածա վերևում, երրաբլուրում մեզ քարշ են տալիս, ու այսօր մեզ դատի ա տալիս, որ մենք կարք ենք խանգարել, ես ինքս հերոսի մամա եմ, կյանքում չեմ շահարկե իմ հերոս որդու սուրբ, իմ երեխին սուրբ ա, չեմ շահարկե։ Այսօր ես դիմել եմ պատկա մարմիններին, ինձ տուն չի հասնում, ու ինձ մտնում եմ 6-րդ վարդյուն, գնում եմ բաբայան 6-ում, ինձ ասում են քաղաքի գրանցում չունես։ Այսինքն քաղաքում պորճի լակոտները, որ միշտ տենց են մնացել, մինչև հիմա պորճություն են անում, այսօր իրանք ի վիճակ են լավ ապրելու, ես տուն չունեմ, իմ վարձը դարձրել 160,000, վիրահատված եմ, ոտքեր չունեմ, վիրահատված եմ ես, եկել եմ ստեղ ես մարդու խնդրել եմ ինձին, տունա տվե, ես իրանից ոչ մի բան չեմ ուզում, այսօր ինչա լույսը կտրում, ինչի ա կտրում։ Որ ես մարդու հոգսը պտի։ Ես լույս եմ դրել հողի մեջ, որ ինքը ամբողջ կյանքը չի կարա այդ լույսը ունենա, որովհետև ոնց ինքնա բոմժ, այտենց էլ 15 հոգ ունեն, նույն ձևով վառեցին, կինը չգիտեմ որտեղ բերանը, բաց Սիրիաներում կայֆավատ ա լինում, Ստեպանի Խիդաներ ա գնում, դա ճիշտ ա, այսօր ինքը ինչ ա անում, ես այսօր ստեղ պտի չկանգնեի, այսօր ինքը պտի իմ ոտի տակը կապաչի, ոչ թե գնան դե նստի, ինչի համար, կամ ինչի համար ոստիկանի որի երեխեն տակ տունը նստած չի, որ կրվի ժամանակ դիվանը երեխա ունեցողը այն մարդով հայրում այդ է կոչվում, կյանքում նման բան չի անի, ես չեմ զարմանում, 5000-ի գլուխը կերավ, 5000-ի գլուխը կերավ, այսքանի գլուխ ուտելն է իր համար խնդիր չի։